Հաշված օրեր են մեզ բաժանում Հայաստանի կանանց բասկետբոլի առաջնության մեկնարկից և ահա Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցի մարզադալիչում անցկացվեց ընկերական հանդիպում գյումրեցիների և երևանցիների միջև։ Հայաստանի չեմպիոն Երևանի թիմի ավագ մարզի Շուշան Սահակյանը գլխավորելով Երևանի ավագականը նշեց, որ առայժմ հանրապետության կանանց բասկետբոլում առաջատարը մայրաքաղաքացիներն են։ Ցանկություն կա, որ բարձր մակարդակի վրա ամեն ինչ լինի, անցկացնում են մանկապատենական մրցումներ տարիքային իհարկե, և շուտով մայիս ամսին կլինի բարձրագույն խմբի մրցումները, որին մասնակցելու Երևանի թիմը։ Երևանի թիմի հիմնական կորիզը բարձրակարգ մարզուհիներ են, որոնք ելույթ են ունեցել Հայաստանի հավաքականից և հատիստից։ Քաղաքապետարանի սպորտ բաժնի պետ Մեխակ Ղազարյանը նկատեց, որ այս հանդիպումն ընկերական է և անկախ արդյունքից Գյումրին պատրաստ է նորմերձաշրջանում պայքարել չեմպիոնական ոսկե մեդալների համար։ Սերնդապոխությունից հետո նորից ստանում են համապատասխան աշխատանքները։ Շատ ուրախալի է օլիմպիական խմբին նման գեղեցիկ միջոցառումը կազմակերպել ապրիլի 7-ի հետ կապված գեղեցիկ հանդիպումը կազմակերպել, որը ևս մեկական պետք հանդիսանա կանանց բասկետբոլը զարգացնելու համար Գյումրու քաղաքում, տեսնում եք բավականին հաջող են դիմակայում Երևանը սեզոնին, ուստի ակնկալենք, որ այս տարի անցած տարվա արժանի մեդալները կփոխարինենք ոսկով։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի մարզախորհրդի նախագահ Վարդևան Գրիգորյանը նշեց, որ Հայաստանում կանանց բասկետբոլի առաջընթացը պայմանավորված է Լենինականով։ 70-ական թվականներին հենց մեր քաղաքի վարպետի մենքի վրա ձևավորվեց հատիս ակումբը, որը հաջող քննություն բռնեց խորհրդային միության երկրորդ լիգայի առաջնությունում։ Գյումրին շատ լավ ավանդույթներ ունեցել է բասկետբոլի, հիշում ենք Լուսաուկի Չոլախանին, որ ուներ հանրապետության ուժեղագույն թիմը, որը ստեղծվել էր Գյումրու մանկաժական ինստիտուտի բազայի վրա, տարիներ շարունակ հանրապետության չեմպիոններ էին և նույնիսկ համամիութենական երկրորդ լիգայում առաջնային դիսկեր էր զբաղեցնում մեր բասկետբոլի հավաքական թիմը։ Հետագայում տեղափոխվեց Երևան, հատիս ակումբի որպես ներկայացուցիչ։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Շիրակի մարզային ներկայացուցչության տնօրեն Արմեն Պադրեյանը կարևորում է ճիշտ ենթակառուցվածքների ստեղծումը, մարզադահլիճներ, մարզումային ժամանակակից հնարավորություններ, մարզական պարագաներ և տարբեր տարիքային առաջնություններ։ Գյումրու կանանց բասկետբոլի թիմը
միշտ շատ ուժեղ է եղել, ունեն դարձել են հանրապետության չեմպիոն, միջազգային մրցումների հաղթող։ Եվ այսօր համեմատել Երևանի և Գյումրին Երևանի հետ, ես ավելի շատ կարևորում եմ հարմարությունը դալիջային պայմանները, սպորտի դալիջները և այլն։ Բայց ինձ համար ողջունելի է, որ մեր Գյումրիում կանայք զբաղվում են սպորտով, բասկետբոլով։ Եթե առաջին երկու խաղափուլերում պայքարը հավասար էր և գրանցվեց 34-34 արդյունք, ապա հանդիպման վերջնամասում ավելի շատ ուժեր քննարկությունները ավելի թանկ տեսքով ունեին։ Եվ ի վերջո առավելության ասան 73-55 հաշվով։ Այնուամենայնիվ սա ընդամենը ընկերական հանդիպում էր, ու ժամանակը առաջնության ընթացքում կատարելագործելու խաղային որակները։ Համաստիացնում է Գյումրի թիմի ավագ մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Գագիկ Վարդանյանը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, ազդարաշապետ։